հարտ ծրոջ այսօր ոա երկացանքնել ինձ այն առումով դուր եկա որ նյութին շատ մոտ է սիրում եմ որ ես այս համատեղությունն ալինում Փարք Հիսուսին ժողովուրդ ո՞նց նայում եք ո՞նց խոսում եք մենք ապրում ենք Ես որ եթե շրջանը նայեք, ինչ շրջանում ենք ապրում, մենք ապրում ենք բապականին դժվարին ժամանակների մեջ։ Խառնաշփոտ աշխարհ, երկրագունդը խառնաշփոտ վիճակում, բայց մեր համար սա վերջը չի։ Փառք Հիսուսին, որ մենք աստված ունենք։ Փառք Հիսուսին, որ մենք գիտենք, որ մենք տեղյակ ենք կամ մեկը, որ հետաքրված է մեզանով, դա, կամ մեկը, որի աչքերը չի վրիպել մեզանից, որ իսկապես հետաքրված է եւ ոչ թե հետաքրված է ուղղակի տեսնի ունի վիճակի ինչ այլ հետաքրված է որ ամեն մարդուն իր վիճակի համապատասխան տա ինքը շփոթվող աստված չի այսօր ժամանակները չար են եւ պատճառը ինչն է որ չար են ժամանակները հաճախ մար, սատանան հրահրում է մարդկանց որ այս չար ժամանակների մեջ հիշեն աստծուն ու ասեն ես ամեն բաներն աստված անում բայց աստված չի անում սուրբ դիմեք մեզ սորաստնամ մի բան որ սա ձեզ Աստուծ Հերանալու պատճառն է Աստված բարի է ամեն մեկիս համար Աստված երբ որ աշխարհը ստեղծում էր գրում էր ամեն ինչ բարի է ամեն ինչ բարի է նրա ձերքի գործը նրա նպատակները նրա բոլոր ծառ ագրերը ինչ որ կար բարի համար էր ամեն բաց այսօր մենք այդ բարությունը կարծես չենք տեսնում եւ սատանան առիթից օգտվում ու ասում սա Աստծո ձեռքն անում տեսեք ըհ օրինակ գրվածա որ պետքալ լինի Ես բաները, պատերազմներ, մահտարաժամներ, չգիտեմ, ծով ու լիճ, բաշինը պիտի տանի երկաթի, բաշինը պիտի տանի ժողովուրդ ջան, բայց ուզում եմ, որ հավատքի շողորթ հասկանամ մի բան։ Սա ոչ թե աստված ասելա որ ես այս ժամանակին պետքա էսպիսի բաներ անեմ, ես պետքա կոտորեմ աշխարը, ազգությունները, ոչ, էս բաներն անումա որովհետև մարդկությունը հerrածածա աստծուց, եւ աստված տեսա որ էս բաները պիտի դինեն։ Ինչի համար, որովհետև հնարավոր չի առանց աստծու, անկախ աստծուս մարդը ապրի ու ապրի օր շնվասքանք հնարավոր չի չկա تنس բան եւ մարդը միշտ նպատակներա դնում լավագույն նպատակներ միայն աստծոս դուրս թող աստված չլինի ամենալավ նպատակները բայց աստված չլինի էստեղ այս ես նպատակ երբեք լավ չի լինի երբեք բարի չի լինի որտեղ չկա աստված ճարիքը ընդեղ ներկայա սա էս ամեն ինչ ինչ որ անումա, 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 անում է անում է սատանայի зерքը անում է մեր تحնամու зерքը բայց աստծո зерքը կարճածած չի ամեն որտեվ հաճախ մենք նորից մենք ինչքան ասում ենք լուրեր պիտի չնայենք, պետքա չհետևենք, որովհետեւ ամեն անգամ հետևելու զգումես որ քո մոտ էլ ժղաձգություն ա գալի, չեմ ասում հույսը տա գնում չէ, բայց ժղայնանում ես ինչի համար, sense, ինչի համար մեր ղեկավարները sense, ինչի համար, որտեվ մեր ղեկավարներն էլ առաշխնորթում են իրանց դատարկ խելքով Սուրբգիրքն ասման նրանց համար աղոթ կարեք, որտեւ նրանք իսկապես կարիքավոր մարդիկ են, թեև իրանք իրանք արծիվ են ճանաչում, բաց իրանք կարիքավոր են, որտեւ իրանք ստեղը դատարկա, ստեղը դատարկա, ամեն բան դատարկա։ Դատարկությունից էլ դատակ խորրտներ են բխում։ Դրամալ աշխարհի վիճակը է սա։ Եվ Աստված ցույլ է տալի, սա իր ծրագիրը չի, բայց Աստված ասեց, որտեւ ինքը Աստվածն է նրա համար փակտեղ, խավարտեղ, խավար նրա համար լույս է, Սուրբգիրքն ասում է նրա համար ծածուկ բան չկա ինքը ամեն բան գիտի որ ժամանակների մեջ ինչ ա լինելու եւ երբ որ այս մարկարական խոսքերը մարդկությանը հասնում ա մարդկությունը փոխանակ սթաֆի եւ ասի կար մեկը որ կանխատեսում էր կար մեկը որ խոսում էր այս օրերի մասին եկեք դառնանք այդ մեկին որ ինքը փոխի ես վիճակ ասում եք չէ եկեք դառնանք մի հատ ավելի խելացի ռեկավարի որ ինքը փոխի չի փոխի ոչինչ չի փոխվի աշխարհի վրա եթե մարդկությունը չդառնա աստուն բայց Աստծո ժողովուրդ, Փարք Տիրոջ, այս չար աշխարհի մեջ զարմանալիա, որ կան մարդիկ, որոնք հերանելի են, դա մենք ենք։ Դա մենք ենք։ Մենք, ենք, մենք չենք ուրախանում աշխարհի ճարիքից։ Մենք դրա համար չենք երբեք չենք ուրախանում, բայց ուրախանում ենք մի բան, որ Աստված փաստում է, որ ինձ երկը չի կարճած է։ Այս չար աշխարհի մեջ ես կարող եմ ժողովուրդ ունենալ, որոնք եր, երջանիկ են, որոնք հերանելի են, որոնք ուրախ են։ Ինչի՞, որտեվ ինձ ունի պաճառը սա է որտեղ աստուն ունեն։ Ամեն։ Էս նյութը որ ես դարձել եմ, ուզում եմ կարդամ, որի վրա եզում եմ խոսեմ, ճիշտն ասած, չգիտեմ, անցած թե նախածած խոսքի ժամանակ, որ ես ելի խոսում եմ այստեղից, այդ ուղղությամբ էլ գնում է ելի խոսքը։ Խոսքը Սարեբ թացի գնոջ մասին է, որ երբ որ Եղիամարքարեն գնաց صارեբ ծարցի կնոջ տուն, որտեղ Տերն ասել էր, որ ինքը քեզ կկերակրի, դա գրված է 3-րդ Թակավորոս 17-րդ գլխում։ Կկարտակ տեսնեք։ Բոլորդ էլ վստահեմ ցանոթ եք պատմությանը։ Վիճակը ամբողջ երկրի վիճակը ծայրահեղ վիճակեր։ Ես շատ խարոզներ եմ լսել, որ երբեք չեմ ասի սխալեմ, որտեղ հակառակը ճիշտ ուղությամբ է խարոզվել էս կը նոճ արած զոհաբերությունը այդ դժվարին վիճակի մեջ որ ընդամենը մի փոքր բան ուներ բայց էս կինը էս փոքր բանը տվեց աստծո մարդուն հասկանում եք սա հավատքի քայլն է բայց մի բան ասեմ էս անգամ ես ուրիշ տեսանկյունից եմ ուզում նայեմ էս նյութին ես երբոր կարթացի տեսամ մի բանկա կարծես կարծես հակառակը խոսում այն մեկնաբանությունը որ սուրբգիրքն ամենսօր ասնում սուրբգիրք ասում հավատքը ի՞նչա օրինակ մեկնաբանությունը բոլորըս գիտենք հուսացած բաների հաստատություն ասիկա ինչի վրա հուսացած ես դա կհաստատվի կոյականքում սա հավատ կա չէ մենք շատ ենք խոսել ես կնոջ հավատքի մասին որ ինքը հավատքով տվեց այդ ամեն ինչը բայց մի բան կար երբ որ կարթում ենք այդ կնոջ դավանությունը նրա べるանի խոսքը ես օրինակ չեմ տեսնում ես կնոջ べるանի մեջ հույս Ես ասում եմ ի համար։ Անտեղ հույսի խոսք չկա։ Բայց ամեն դեպքում տեսնում եմ Աստծո բարի ձեռքը, որ ինքը բարի է, նայev այս վիճակում։ Ինքը բարի է, ինքը օրшня ծրագրին ամեն մարդու համար, ուղակի ստեղ մնոմա մի բան, մարդ հաստուն չհասի ձերքը դքաշի։ Ձերքը ինվրայս քաշի, եթե մարդը չհասի, Աստված բարի է եւ նա ծրագրերը բարի են համայն մարդկության համար։ Ամեն։ Հիմա Եղիան ինքը քաղցած էր արդեն։ Աստված տեսնում էր Եղայի կարիքը ու ի՞նչ ասեց։ Տեսեք, այս Աստված, որի ձեռքը կարճած հաս չի, որ կարող է այդ պահին հրաշ կաներ եւ եղայ, եղայ, Եղային Եղային կերակրեր, բայց ասեց. գնա Սարեբթա եւ ըտտես Սարեբթացի այս մի կնոջը կտեսնես ու ինքը քեզ կկերագրի։ ու ինքը երբոր գնաց Եղիան տեսավ մի կնոջ, որ փայտեր ահվակում։ Այս կնոջը դեwel խոսքը ասեց աղաչում է ինձ համար ամանով մի քիչ ջուր դեր որ պիզի խմեմ եւ նա գնաց վերելու եղյան նրա հետ էի սկանչեց եւ ասեց ձերքդ պատառնել առ ու ինձ べる ես չգիտեմ եղյան գիտեր ես կնոջ վիճակը չգիտեր բայց ինքը իր կարիքի մասին խոսաց նա цаրավեր նա քաղծած էր ու ասեց ձերքդ մի պատարել հասべる ես կնոջ դավանությունը լսեց լսեցեք քինը ասաց քոտեր աստվածը կենթանի է որ նկանակ չունեմ որ նկանակ չունեմ բայց միայն կարասի մեջ մեկ բուրիչապ ալյուր կա ու կուժի մեջ մի քիչ յուղ կա ահա երկու կտոր փայտել հավաքել եմ որ քիզի գնամ այս բաները եփեմ իմ, իմ համար ու իմ տղայս համար ուտենք ու հետո մեռնենք Եթե մեկը կարա ցույց տա ցույց տա հավատքի խոսքը որտեղ էр ես կհամաձայնվեմ։ Եթե մեկը կարա ցույց տա որ ցտե հույսի արտահայտություն կար ես կհամաձայնեմ, կա բայց միայն այն դեպքում, երբ որ ինձ համոզեք։ Աստեղ հույսի խոսքեր չկան։ Եվ այս គինը դերասանություն չէ ասում։ Այս គինը խոսում է իրականություն, իրավիճակը սա է։ Քո Տեր Աստվածը կենթանի է, որ ինքն տանը չկա ոչինչ, բացի այս մի ալուրից ու մի փոքր յուղից ու այն երկու փայտը պայտ, փայտը որ պիտի եփեմ եւ ուտենք ու հետո պիտի մերնենք մի փոքր ուղագի կամացած լինի ուտենք ու, ու մերնենք սա ես չեմ ասում տեսիլքա բայց ես կնոջ համար այս ուտել ու, ու մերնելը արդեն դասել դար, դարձել է տեսիլք որտեղ ընդհանուր երկրի վիճակը MPC-ները, որ ես քինը ավելի լավ նպատակ ու տեսილ չէր կարող ունենալ։ Ու իրականությունը դա էր խոսում։ Ու ինձ ինչը զարմացրեց, որ ճնայած ճնայած է սկնոջ անհուսալի վիտակի, բայց Աստված բարի ծրագիր ուներ, ես կնոջ տան համար։ Մենք ինչքան երկեցինք, մեր նյութը, երկի նյութը սա է, Աստված բարի է։ Եվ աստված բարի է, ոչ թե նրա համար, որ մենք մեր beren-ով ուղակի ասում ենք, որևէ հետև նա իսկապես բարի է։ Նա բարի է բոլոր ժամանակների մեջ, նա բարի է բոլոր մարդկանց կյանքում, նա բարի է, սա նրա բնությունն է, սա նրա էությունըն է։ Աստված բարի է։ Մենք չենք բարիացնում նրան։ Ամեն։ Մենք չենք որոշում, որ եթե նրան պետք է անվանենք բարի, եւ ես ուտել ու մեռնել արդարացությունը դարձել է մանավանդ մեր հայ ազգի մեջ այս արդարացությունը շատ ենք անում լա սա ասկերնենք որ ասում եք վաղը մեռնել կա ուտենք ու խմենք ասիկա տեսեք ինչ անում մարդը որևէտեւ մեռնելը կամ մահը սա հույս չի սա նպատակ չի մարդը գտնում է եթե չկա հույս չկա նպատակ ուրեմն եկեք էս հանուց անհուսության մեջ մի բան անենք որ մեկ մենք գոնե ժամանակավորի մեջ շահենք ինչ անենք ուտենք եւ խմենք ես այդ արտահայտությունը երբ որ եղել եմ մարմնավոր մարդ աստուն չեմ ճանաչել ես ինքս շատ եմ ապրել Ինչ ենք տանելու այս աշխարից։ Լսել եք, չէ, ու մեզ թվացել է, թե մեկ շատ իմաստուն բան ենք ասում, էսինչ մեզ բան եմ հասկանում։ Աշխարից ինչ ենք տանելու voirs մի բան, 4 կտոր փայտ։ Ուրեմն ինչ ա մնում անենք, ուտենք ու խմենք։ Փոխանակ պատեր ազմանելու, ժողովուրդ ջան, քերեք ու խմեք։ Հավաքվեք իրար հետ ու քերեք ու խմեք, վաղը մեռնել կա։ Եվ սա այս արտահայտությունը եղել է նաև ի մարտահայտություն։ Ես ժամանակին շատ եմ արել, ու ես գիտեմ, որ այդ հայերից միակը չեմ, ոչ էլ երկրորդն ու երրորդն եմ։ Ես այն միլիոնավորներից մեկն եմ, որ ես արտահայտությունը արել են։ Բայց միևնույնն է։ Ես իմ կյանքում տեսա Աստծո բարի ձեռքը նորից։ Թե ինձ համար ես ընտրել էի էս лозунга ու տենք խմենք որովհետև վաղը մեռնել կա բայց աստված եկավ փճացրեց իմ այդ лозунга փճացրեց ու ասեց էս տխմար лозунга գալիս է քո տխմար գաղափարից որովհետև ինչ չունես հիմա ես չեմ ասում սարեբ թացիկինը աստուն չուներ չե նա ոստուն ուներ բայց իր վիճակը այնքան ծանր էր որ եսքինը հույսի խոսքել չկարող ասավ Ա, ասել եսքինը նայեց իր տան մեջ եղածը ու ասեց սա է իմ տան մեջ եղածը սա էլ որոշել են պատրաստ են ուտենք ես ու որթիս ու մեռնենք վստահ եմ որ ժամանակ առ ես կնոջը Ամուսնու մասին ոչինչ չի գրվում, վստահ ենք որ մահացածա որովհետեւ գրումա որᱯեվարիկին, բայց մի ինչ որ մի ժամանակ այս քնոշ տան մեջ կյանքը জেরուզալա ել։ Այս կյանքը երացելա, վստահեմ, ամուսնացել են, որթեն ունեցել բոլոր ամուսնացածները կիմանան ինչի մասին եմ խոսում։ Ամուսնացել են երեք փարք ասում էր երախոք Եկ երացու նշանտրեքին բոլորս համար մասնակից էինք, տեսանք, ընտանիքա կազմվում։ Բոլորը ուրախ էին, թե ծնողները, թե մասնակիցները, որտեվ ընտանիքա կազմվում։ Պատկերացրեք արդեն հարսանիքա լինում, պատկերացրեք արդեն երեխայա ծնվում, ուրախության վրա ուրախություն, բայց ես կնոջ կյանքում եկավ մի պահ, որ ամեն ինչ շուռ եկավ։ Երկրի մեջ ամեն բան փոխվեց, փոխվեց նայ վիրատան մեջ, նեղությունը մի կողմից, ամուսինը մահացավ, ինքը արդեն կոչվեց Որփևարի, արդեն իր անունը Պիտագսայ էր, Սարեբթացի, որփևարի կինը։ Եվ ինչ ամբողջ բերը տան հոգսի ընկավ իր վրա, բայց թեև հոգսի բերը իր վրա անկա, բայց ոչինչ չկա։ Մենք եղել ենք Հայաստանում այն են ծանր վիճակների մեջ, շատ ենք փափագել, որ մեր ընտանիքին ինչ-որ բանով օգնենք, բայց վիճակ չկար։ Գիտեք ինչ, ադ բանա, երբ որ փափագ ունես օգտակար լինելու, բայց վիճակ չկա ու մտածում ես, որ կողմից, որ դուռը բացեմ, որ կարողանամ ստեղից օգտվեմ, մի հատ օգտակար բան անեմ իմ ընտանիքին ու տեսնում ես չկա այդ դուռը, բայց սա իմ կարծիքն է։ Ու գիտեք, այս պատմության մեջ ինչը ինձ շատ դուր եկավ, Անինչ որ ես կնոջ համար վերջ էր Աստծո մոտ դա մի նոր էտապի նոր կյանքի օշնյալ սկիզբ էր Էս վերջը կնոջ համար էր վերջ բայց Աստծո մոտ սա վերջ չէր սա մի հատ նոր էտապ էր որ պիտի օշնվեր ես կնոջ տունը ես կնոջ կյանքը առած օշնությունով երկնային անձրևներով պետքա ողոքվի ես տունը Աստված ծրագիրուն է ես տեսնում եմ հավատքը սпасված բաների, ինչ որ սпасում ես, ինչ որ հույս ունես, հուսացած բաների հաստատություն, բայց եղե տեսնում եմ մի բան խախտված է։ Այս կինը հույս չուներ, բայց ես կնոջ կյանքում մի բան, մի բան փոխվեց եւ դեպի լավը։ Ինչի համար, որտեւ փողոց աստվածա։ Փառք Հիսուսին, փառք Աստծուն, որ մենք ունենք այդ Աստծուն, որ մարդուպես չի մտածում։ Օրինակ գրվածա Հուսացած բանի հաստատունը հույս ճունես, ոչինչ ոչ չլինի քո կյանքում, չի ասում ինքեсպես։ Հիշում եք, երբ որ մեկը եկավ իր որդու համար խնդրեց Հիսուսին, ողորմա որդուս, ասաց՝ հավատում ես, որ կբուժվի։ Ասած՝ հա, հետո հասկացավ որ խաբեց ու ասեց՝ ների իմ անհավատությանը կամ թերահավատությանը։ Այսինքն ճիշտը խոսեց։ Եվ Հիսուսը չհասեցած է որ գրվածա։ Հուսացած բանի հաստատությունն է։ Քանի որ դու հույսով չես եկել, քու որթին չի բժշկվի։ Սենս չհասեց։ Ինքը խախտեց էս գրված խոսքը եւ բժշկեց էս մարդու որթուն։ Եվ էս մարդը լիակատար ուրախությունը առած իր սրտի մեջ դուն գնաց որթին բժշկված։ Գիտեք, Աստծո խոսքը միայն ինքը կարա ինչ որ տեղ սենս շրջանցի։ Էն էլ չի փոխում։ Ինքը չի խախտում, բայց ինքնահայտ է, այս մարդը եկել է կարիկով, ինքը հակառակությունով չի եկել։ Այ ո՞վոր կհակառակվի, թոնա չմտածի, որ մի բան կառնի։ Ինքը կարիկով ਆ եկել, բայց ինչ որ տեղ կասկածներ ունի, ների իմ թեր հավատությունը, թեր հավատությունը, ժողովուրդ ջան, կասկածա թե հավատ կա։ Ես վստահ եմ, որ ոչ մեկը չի ասի հավատ կա։ Բայց այս մարդը առավ Տեր հավատությունը կամ անհուսությունը հավատքա թե ինչա, բայց ես կինը իր պատասխանը առավ, մենք պատմության մեջ պետքա տեսնենք։ Եղիան ասեց գնա, այդ եղածը ինչ որ դու ասացիր, մի բուր ալյուր, մի թեթև ձետ եւ մե երկու ատել փայտ ունեմ, եփենք ու տենք ու մերնենք։ Ասես գնա, սկզբից ինձ համար եփի բեր, ես ուտեմ, հետո քո եւ ወրդուտ համար կեփես։ Զալմանալիա։ Ուստեղ վերջակետ չդրեց։ Ես ուզում եմ շարունակեմ այն խոսքը, որ ինքը սրանից հետո ասեց։ Նայի, مين վախենա, գնա ասածը, ասածիդ պես արա, բայց սրանից նախ ինձ համար պստիկ շոթմը, շիներ, եւ հետո ինձ べる, հետո քեզ ու քո որդու համար հետո շինի։ Որովհետեւ Իսրայելի Տեր Աստվածը ու շարունակեց որտեւ աստված հենց այնպես մարդուս բան չի ուզում ժողովուրդ հենց այնպես մարդուն գիտես չի ասում ուղակի թող հավատքի վրա հավատք ավելանա չէ ինքը հավատք ավելացնում է ին իր խոսքով իր խոստումով եթե աստված ինձ կյանքի մեջ հայտնվասլիներ եւ ոչինչ ասած չլվներ ինչի հիմա վրա ես պետք է հավատայ աստծուն եթե իր ոչ իր խոսքի հիման վրա հոչեմ խախում լրությունա Իմ համար լրություն չի օրինակ ես գիտեմ որ ամեն բան գալիս է խոսքից ամեն բան գալիս է խոսք աստված իր խոսքն է հաստատում ոչ թե մեր ոչ թե ոնց որ տեսել եք հավատք որ ես եល հավատք ունեմ մեռնեմ իմ աստծուն եւ ես մարդու աստվածը հնարված աստված է եւ ես աստծու berenից էլ աս խոսքերը հնարված խոսքեր են որտեղ իքնա հնարում Իքնա հնարում։ Իմ բարեկամները, երբ որ ես դարձել էի ծիրոճը, ինձ ասում էին. «Ախր, Հո Աստված չի ասում սենց հարա, Աստված ասում է այսենց հարա, ու նայմես։ Ախր դու երբեք կարդացած չես այս խոսքը։ Ես, ես, ես արդեն մի քանի ամիս է եկեղեցի եմ գնում։ Այս քանի ամիսներ Աստուծո խոսք եմ լսում։ Քո ասած աս խոսքը ես եղ չեմ լսել։ Ես եղ չեմ կարդացել ու ոչ մի կարոզի մեջ չեմ լսել։ Էդ ո՞ր մի Աստվածն է ասում, որ դու ինձ էլ լուրա հասցնում ես։ Իրա ստեղծած Աստվածը։ Իք իր համար Աստված ա ստեղծեր, որը ունի ստեղծված խոսքեր, բայց մեր Աստուծո խոսքը հենց դուրս է եկել անձամբ Աստծո բերանից։ Ամեն, եւ այս Մարթը, Աստծո Մարթը գնաց նեղության մեջ գտնված ընտանիքի մեջ մտավ, դա տարք зерքով չգնաց։ Էդ ամեն ինչ ինչ որ ասիր ունես, հավատում եմ, բայց սկզբից ինձ համար երբ իր ուտեմ, հետո յետքը քո համար, քո որդու համար շինի, որևէտև Իսրայելի Աստվածը Այսպես է ասում. Կարասիթ ալյուրը պիտի չվերչանա, քուժիտյուղը պիտի չպակասի, միչև այն օրը, երբ Տերը երկի վրա անձրև տա։ Խոսք ասեց. Սրանից հետո էսքինը գնաց, եփեց, բերեց ու ինչը ինքս հյացրեց։ Փառք Հիսուսին, որ մենք ունենք նման Աստված, որ մեզ հակուղը առած չի դնում այ որովհետեւ դու սենս արեցիր այսպես պետքա պատասխանեմ քեզ կամ ընդհանրապես չեմ պատասխանի ժողովուրդ ջան սա ինչի համարեմ ասում այսօր ամբողջ աշխարհը անհուսության մեջ է այսօր ամբողջ աշխարհը ը պրոբլեմի մեջ է եւ մենք հաճախ հետեւելով կամ մեր ընտանիքների մեջ հարցեր ունենալով եւ որ տեսնում ենք որ ահա հարցը գնումա վերչաբանիին Ումեք սկսում ենք ասկացել, են, սկսում ենք անհանգստանալ, որ եթե այն ինչ հարց որ ելենք Աստծո առաջ, չի պատասխանվում, երիք չի գնում արդեն վերջաբանին ու հասկանում ենք, որ սա չի էլ պատասխանվի, վերջացավ։ Էս ինչ օրը արդեն, միչև ստեղ, որ չեկավ, չեկավ ուրեմն պատասխան չի էլ լինի, եւ մենք սկսում ենք սենս մտածել, են, բայց ես ասեմ, Աստծո խոսքը մեզ, մեզ մի բան է սովորացնում, այս պատմությունից մի բան սովորենք։ Էն ինչ որ քո համար վերջա Աստծո մոտ դա սկիզբ է։ Եթե դու կհամարես վերջացած, Աստված կհամարի դա նոր էտապի, օրիգինալ էտապի, օրիգինալ սկիզբ։ Երբեք մի ասա, որ վերջ։ Երբեք մի ասա։ Միջի անգամ եթե կասկած կա, ես սիրեցի այդ մարդու խոսքը, որ ասեց՝ «Հա, հավատում եմ, բայց ների իմ թեր հավատացանա»։ Անկեղծությունը Աստուած առաջ գնահատվում է։ Աստված երբեք սրա անհավատությունը երեսով չտվեց։ Ալ հակարակը բժշկեց, սիստը լեցրեց ուրախությունով ու ճանապարեց։ Փարտիրոջ։ Մենք այս աշխարհի մեջ տեսնում ենք մարդիկ, են են։ դուս եկեք, դուս նայեք, ես էլ եմ ես ման ասել։ Սիլվայդը նորը քայլում ենք։ Երկու հոգի դուրս եկան, մեր դիմացով գալիս է մեկ, սենց են գնում, իրան սենց են գալիս։ Երկուսն էլ հայ են։ Ինչի դիմացանք, որտեվ նամրութ էին որնակ ամերիկացիները գալիս են նոր որ ամերիկա եկել էինք տեղի անտեղի ժպտում էինoverlineում էին ես այդ պահը շատ էի սիրել սկզբից Սիլվան Չերսիրմ ասում էր կեղծավորներ են որտեղ հայաստանում մեկ միշտ էսելեք تنس եթե ինչ ծանոթ չի ինչի պետք ինչ է այն ժպտակամ ես ինչի պետք է ժպտամ ավելով ասես նայ մերսին թող ինք հասկանա թե ես ով եմ Բացեք անկես երկրի մեջ, տեսանք, որ բոլորը ժպտում են։ Հիմա, հիմա նկատած կլնեք, փակասելա ժպիտը մարդկանց մոտ։ Էլ չեմ ասում, մեր հայրի մոտ։ Քայլերից ես վախեցա, որ ցանկ դուս եք անդիմացես։ Երկու կին են քայլում են ու այնքան հոնքերը կախած, այնքան ժղայն վիճակում։ Կողներով մի կերp անցանք Սիլվան ասեց, «Օ՜, մենակ մեր հայրը սենց մանկելն են, իմացանք, որ հայ են» նրա համար որևէտև մենք ես, կտ... ես չեմ մեղադրում վստահեմ վստահեմ սա մեր կենցաղնամ մեզ դարձելս այսպես մենք էլ ազգովի դժվար բաներով ենք անցել անցնում ենք չգիտեմ միջևի եպք կանցնենք ու մեր ազգը պատահական չի մտեք խանութ հայաստան ու հիմա չգիտեմ ոնց է առաջներում տենց էր որ ասում ենք այս ապրանքը ինչ արժե ասում աρνոգես ասեմ չարնոգես հավես ճունեմ Հավես ճունես ինչ չես խանութ բացե։ Ու վերջը ասում ես ես չգիտեմ կարնեմ թե չէ, կարողա չեմ հավանում ցուստու։ Դե որ չես հավանում գնա, այمار դես չեմ, չեմ ասում, չեմ հավանում, ասում ցուստու մի հատ տեսնեմ մոտիկից։ Չէ, ասա արվում ես չես արվում, ու նա էս բանը մենակ ինձ հայրը կաներ։ Եկանքստեղ տեսանք չէ մարդ առնումա, տանումա տուն, երկու ամիս հետո べるումա, հետա տալի, վերցնում են, բան են անում, ասում են, «էս ինչ երկիրա»։ Էս ինչ երկիրա, հեշ նման չի մեր երկրին։ Մեր մոտ ոչ թե չի վաճառում, հələ միած խրկում էլա քես խանութից, որովհետև եթե առնողջես իзуրել մտերես իմ խանութը, ներվերը չունեմ ես, հա։ Ժողովուրդ ջան, սա մեր տեսակնա, որովհետև մենք այնինչով որ անցել ենք, մեզ senz-ը դարձրել։ Բայց Փարք Հիսուսին մի բան կա, որ մեզ ուրախացնում է։ Անթամեն միած պատմություն են, պատմում պատճառը որտեվ մեկ հույսի ժողովուրդ ենք հույսի ժողովուրդ ենք որ որտեվ մենք հույս ունենք եւ այդ հույսը անուն ունի սա մեր ստեղծած հույսը չի սա մեր ստեղծած հույսը չի այս հույսը անուն ունի եւ այդ հույսի անունն է Հիսուս Քրիստոս նա մեր կյանքի մեջ եկել է խոստումներով եւ այս խոստումները ամեն խոսքի ժամանակին կատարում ա մեր կյանքում Մեկել ընտանիքում մեր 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 կյանքում ունեցել ենք հարցեր, որ բերել ենք ծիրոջ առաջ ու միշտ էսել ենք, որ չէ, աշանում է, աշանում է, աշանում է, բայց միշտ մի բան հուսեր տալիս։ Քո համար աշանում է, ճիշտ է։ Բայց կա մեկը, որ տեսնում է, կա մեկը, որ գիտի։ Բայց ինչի համար ենք ընդունել նրան, եթե նրա ձերքը կարճացած է, ոչ մի բան չի կարող անիմես համար։ Բայց մենք ինչ ենք անում, ուրեմն խափում ենք մեկս մյուսի։ Խոպի մենք նայում նրանց ովքեր նոր պիտի ընթունեն։ Եթե այդ աստծու ձերքը կարճ ավենք, ասում եք, այդ աստծու ձերքը երկարա, նա ամենակալա, որովհետեւ նա իսկապես ամենակալա։ Նա ամեն բան գիտի։ Հիշում եք Մատթեոսի մեջ, որ ասում է, ինչ էք ուրիշների պես հեթանոսների պես ասում վաղի ինչ ուտենք, ինչ հագնվենք, ինչ անենք եւ այլ եւ այլ, այս բաները հեթանոսներն են ասում, դուք մի ասեք senz։ Եթե աստված կերակրումա երկնքի թռչուններին, երկրի վրայի գազանեն, դուք նրանցից ավելի լավն եք։ Եթե աստված հակցնումա այս երկրի վրայ այդ շուշանին, այդ բույսերին, ավելի լավ կհակցնի ձեզ հեթանոսիպես, մի խորհեք, մի մտածեք, մի ասեք, այս խոսքերը եթե գրված չներին, մեզ կողքից ինչքան էլ ասեին, գուրախացներ, բայց 5 օր հետո մենք կմոռանանք այդ խոսքը, չենք ընդունի, բայց է տակիրա Քանի որ դուրս եկել Աստուծո բերանից, Աստված իր խոսքը գետնով չի տա։ Այն խոսքը, որ դուրս եկել Աստուծո բերանից, այս խոսքը կատարվող խոսքա փարք Հիսուսին։ Ամեն։ Ես դրա համար եմ ասում, երբ որ Աստծո Մարթա ասեց. գնա շինիր բեր, որ ես ուտեմ, հետո ձեր ամարկ շինես, որևէտև Իսրայելի Աստվածը էսպես ասում։ Ու երբ որ ասեց, «ես քինը քայլ արեց»։ Փարք եմ տալիս Աստծուն, որ ինքը չվարվես մեզպես։ Էնքանա եղել։ Մարտը գնացել է մեկի վրա աղոթելա, չի բուժվել, ասելա դե որովհետև դու չհավատացիր դրա համար չբուժվեցիր։ Բայց փարք ծիրոջ որ Աստված էսպես չի ասում։ Մարտը ընդհանեն ասմակներես, թերա հավատությանս, չեմ կարում, բայց շատ եմ ուզում Աստված ձերքը կմեղնի։ Հավատո՞ւմ եք թե՞ չէ։ Պատմությունը գրված է, եւ դա մի հոգու երկու հոգու համար չի, որովհետև նա տեսնում նա փափագները լրացնող, նա մեր կարիքները լրացնող Աստված է, ոչ թե մեր ցանկությունները։ Փափագը, կարիքը սա ուրիշ բան է։ Նա լրացնող Աստված է, Փարտի ճոչոր նման Աստված ունենք։ Հիմա ես ինչի համառացի, ես անհույս աշխարհի մեջ ժողովուրդ կան, որոնք հույս ունեն, եւ ես հույսը ցակելա այստեղից, Աստծո խոսքից։ Ես հույս եմ ցանկել Աստծո بيرանից, որտեղ Աստված կենթանի խոսքը եւ իր կենթանի Աստվածն է եւ նրանից بيرանից էլ է սխոսքը կենթանի խոսքը։ Ամեն։ Եվ ես կենթանի խոսքը իր հետ մեր կյանքի մեջ բերելա ոչ միայն հավատք, այլ նաեւ հույս։ Պողոս Ռաքիալի, երբ թեսաղոնիկեցիներին նամակա գրում, մի բան ագրում, որ ինքը այնտեղ եղած ժամանակ չի վրիպել, տեսելա ու շատ հաճույք հաստացել այդ պահից տեսաղոնիկեցիների եկեղեցու մեջ ինքը տեսել էր մի בן, որ երկար ժամանակ հիշում էր ու երբ որ նամակ գրեց նորից նրանց այդ բանը հիշատակեց գրեց ասեց անդաթար հիշում եմ ձեր հավատքի գործը անդաթար հիշում եմ ձեր հավատքի գործը սիրո աշխատությունը եւ մեր Տեր Հիսուսի հույսի համբերությունը այս երեք բանը որ շատ զարմացրել էր ու, ու ուրախացրել էր առաքյալին հիշում եմ ձեր հավատքի գործը ժողովուրդ Հակобоսը ծուցամ բավեր ասում։ Ոմ անկ ուզում են իրանց հավատքը ցուստան առանց գործերի, ինչ կնշանակի սա, եթե հավատքը ցուստա առանց գործերի կնշանակի միայն խոսել։ Միայն խոսել։ Գործ չկա։ Մենակ ասումա։ Սենց մեծամեծ ասողներ գնացեք մտեք ինտերնետ, մեծամեծ ասողներ լիքն են։ Մեծամեծ ասողներ, բայց եթե ակիրա, առաքյալը մատը դնում է հավատքի գործի վրա հավատքի գործի վրա Եղիան գնաց Սարեբթա Պատկերացրեք, եթե Հովնանի ման նման, նման իքնél ասեր, ես գիտեմ քեզ։ Դու ասես մի բան, հետո չես ասնի ու ես հայտարար կլնեմ։ Հովնանը դրա մաս չէր ուզում գնալ, նիվ է, գնալ Մարկարյանար մար, մար, մար ու ասել, որ ձեզ մնացել է այսքան, Աստված պետք է այս երկիրը վերացնի, որտեղ մեղքի մեջ է։ Բարոր ասեմ, հետո չանես։ Ասացել ինքը։ Ես գիտեմ դու մի աստված ես, ես կգնամ կասեմ, հետո դու ճես վերացնի, հետո կներես իրանց, ես ամոթով կմնամ։ Բայց Եղիան էսպես էսպես չասեց։ Եղիան գնաց այդ խիստ նեղության մեջ գտնվող երկրի մեջ, գնաց խիստ ահկատության մեջ գտնվող ընտանիքի մեջ ու խոս ասեց։ Գիտեք, որտեւ Եղիանել Աստոսիրտուներ, որտեւ Եղիանել Մարտհասեր Աստվածեր, եւ որտեւ Եղիանել հավատաց, որ իննիշ որ Աստվածը ասում կը կատարի, եւ ինքը իր հավատքը փաստեց գործով։ Գնացու էս կնոջը խիստ աղքատության մեջ, տունը խիստ դատարկության մեջ, ընտանիքին ասեց. Տերը, ասումա, այսպես։ Համարցակ ասեց, դรามար ասեց՝ «Բեր, սկզբից ես ուտեմ, հետո ձեր համար կշինեմ, հետո կուտեք»։ Այս քինը ստերից հասկացավ. «Եթե պիտի շինեմ քո համար, դու ուտես, հետո ինձ համար ինչ պիտի շինեմ»։ Որովհետև Եղեան ասեց, որովհետև Իսրայելի Աստված է եսպես ասում. «Յուղը չի پاک ասելու, ալյուրը չի پاک ասելու, տունդ առատորեն պիտի օրшняվի»։ Եվ այս քինը օրտոնես քայլ որ նորից այստեղ այս խոսքի հիման վրա այս կնոջ կյանքում եկավ հավատքի հույս տեսեք ինչ ախոսում անդադար հիշում եմ ձեր հավատքի գործը հավատքի գործ ժողովուրդ անպայման հրաշքներ պիտի անենք որ ասենք հավատքի գործը այսենց ենք փաստում օրինակ հնազանդությունը կարանք համարենք գործ եթե մեկը օրինակ համարկ արtham მეat ու ասեմ նու 3-ի մեջ, 2-ի մեջ է, 3-ի մեջ կարծեմ իմ այս ասեմ։ Նայեք։ 336։ Նա որ ворթուն հավատում է, հավիտենական կյանք ունի։ Նա որ ворթուն հավատում է, մեկ էսքանը սիրում ենք, բայց հետո շառնակության մեջ ի՞նչ ասում։ Եվ նա որ ворթուն չի հնազանդվում, չի ասում, չի հավատում։ Եվ նա որ ворթուն չի հնազանդվում։ Կյանքը պիտի չտեսնի։ հնազանդությունը գործա հավատքի գործ Նորից աստու խոսն ասում եթե հավատք ունես ու սեր չունես հավատքդ զրոյա հիմա սերը գործա թե գործ չի այսինքն մենակ ցիրո մասին չեն խոսում Սա ցուսաբերվում է, սա մտնում է գործի մեջ, սա երևույթի մեջ երևացող բան է։ Որի վրա այል որ մատը դրեց առաքյալը ասելով՝ «Անդաթար, հիշում եմ ձեր մեջ այս բաները, որ ես դեսա հավատքի գործը, սիրո աշխատությունը, այն ինչ որ դուք անում եք, սա սիրո աշխատություն է»։ Սիրուց է բխում։ Էս ամեն ինչը բխում է սիրուց։ Պատկերացրեք։ Էսօր ամբողջ աշխարհը խոսում է սիրուց, բայց ո՞րը չի բխում հավատքից դրա համար է, այս сера ծի սեր կարող կոչվել։ Այս սերը այն սերը չի, որի մասին որ խոսում է առաքյալը։ Այս սերը բխում է Աստծուց։ Եվ բխում է ոչ թե իմ համար, ինձանից իմ համար, ինձանից դիմացինի համար։ Խոսքը սրա մասին է։ Հավատքի գործ, սիրո աշխատություն եւ Տեր Հիսուսի հույսի համբերություն։ Հələ պատկերացուկ համբերություն, որը չի բխում հավatկից։ Կա sense բան թե չէ։ Համբերություն ու չի բխում հավatկից։ Այս մարդը չի կարա համբերի, ոչ ոք, մեզանից ոչ ոք չի կարող ունենալ համբերություն, եթե չի բխում հավatկից։ Ինչի հիմա վրա ես համբերեմ։ Այս կինը ներուսյունա գրում, այս կին արդեն որոշելա, որ վերջի կտոր հասնենք ուտում ու պիտի մեռնենք։ Աստու մարդը գալիս է խոսքը հրճակում Աստուծ ու եւ ես ինը հավատում եմ այդ խոսքին ու երբ որ հավատում է ինքը հասկանում է մի բան նոր этаպա բացվում եւ ես պատությունը մեզ մի բան է սորացնում եթե անցնում ես այդ ճանապարով մի հիացթավի համբերի որովհետեւ քո համար այն ինչ որ վերջա Աստու մոտ դասքի զբա Աստու մոտ քանիները կարողան փաստեն քանները կարող են հաստատել որ անցել են այդ этаպով որ իսկապես ամեն բան վերջացած են համարել բայց իրավիճակը կտրուկ փոխվելա քանները կարող են հաստատել որ իրենց կյանքի մեջ ինչքան որ ապրել են ապրել են տարբեր էտապների մեջ կա թե չէ ես ինքս իմ կյանքում անցել եմ մի քանի էտապներով եւ ամեն էտապը ինձ թվացելա թե սա որ կա Սա ընդենսա որ կա, բայց հետո փոխվել է իր վիճակը։ Փոխվել է մեկ ուրիշ էտա փա եկել, մեկ ուրիշ էտա փա եկել, բայց բոլոր էտապների մեջ տեսել ենք Աստծո ձեռքը։ Ամենակարևորը սա է, որ ոչ մի էտա պի մեջ չկա դատարկություն, բոլոր էտապների մեջ կա Աստծո ձեռքը, Աստծո ոմարթ։ Մի մանկես հաստատեմ։ Աստված աշ dihadիր նա հետա քրված ա մեզանով։ Պետրոսի երրորդ գլխում գրված ա, ուրեմն առաջի Պետրոս, որևէտև՝ տiroջ աճկերը արթարների վրա են ու իր ականջները նրանց աղոտքին։ Տiroջ աճկերը արթարների վրա են եւ իր ականջները արթարների աղոտքին։ Ուրեմն կը նշանակի Տերը հետա քրված ա մեզանով։ Ամեն դերը հետաքրված է եւ նա սпасում է սпасում է թե ումից ցայն կբարձրանա ումից խնդրված կու աղաչանք կբարձրանա առrastված թեև կասկածանք կա ժողովուրդը Ինքդ քեզ չդատապարտես լավ։ Ես առաջներուն շատ եի խախում։ Մարտիկ կային, որ օթի մեջ խոսում էին, ինձ ասում էին, թե սա հավادثից է։ Ու երբ որ սրանք تنس խոսում էին, ես մտածում էի, որ չէ, ես անհավատ մարդ եմ, ես երբեւես չեմ կարող, ես ինչ դավանելա դավանում, ես ինչ հավատալա հավատում։ Ու ես չգիտեի, որ ես մարտ ու օթի մեջ խոսում <a>ուղակի։ <ETZ> բայց իմ այդ թեր հավատության մեջ էլ որ ես տեսնում եմ ինձ թեր հավատ, ես սրապես աղօթներ չեմ կարողանալ, ես չեմ կարող Աստծուն աստ, այդպես մոտենալ, բայց միևնույն է, Աստծո ձերքը ին վրայից չվերցվեց, միևնույն է, Աստծո ձերքը ին վրայից չկարճացվեց, հետ չքաշվեց, հետո հասկացա մի բան, Աստված ուզում է մի բան մեզանից։ Բնական է ըը, ոնց որ կաս։ Եթե չես հավատում աստատների ինձ, իսկապես չեմ հավատում, չեմ կարողանա, ոգնի, որ հավատամ։ Ինչ ենք ասում, եթե ես ասեմ, նա ինձ կդատապարտի, թե թե ին խնդրվասքս կկատարի։ Չեմ հավատում, բայց խնդրում եմ, որ ոգնի, որ հավատամ, վածবানեմ խնդրում ժողովուրդ։ Ու ինք կոգնի, որտեղ աստված հետաքրված ամezանով, աստծո աչքերը արթարների վրա են եւ նրա ականջները նրանց խնդրվասկներին, նրանց աղոտներին։ Փարտիրոջ Ամեն, ես այսօր ամբողջ ընթացքում ոչ թե ուզում էի խոսել Սարեբթացի կնոջ արածի վրա, այլ ուզում էի խոսել Աստու արածի վրա։ Էս պատմությունից ես ուզեցի օգտվեմ եւ ես ուղղությամբ մոտենամ Աստու արածի, որտեղ Աստված մեր կյանքում երբեք παրափչի, մնացել, ինքը գործում է մեր կյանքում։ Ամեն։ Իմա տեսեք, մի բան կա։ Եթե աստված գնահատ մարդը գնահատում է այդ փոքր բանը, մի ճիշտ անգամ չի գցում, ասում՝ լավ, մեկ ասրանից հետո էլ ուտենք էլ պիտի մերնենք, դելինչ կարիկա ուտեմ, գցեմ այն ու սпасենք mahին, չէ, այս կինը պահել էր, թեև վերջնա, բայց պիտի եփեմ ու պիտի ուտենք։ Հիշու՞մ եք մի ժամանակ էստեղիս պատմեցի մի քանի պատմություն, որ ես ինքս բանով տեսա, ինտերնետով տեսա, Չինաստանում ցույց են տալիս մահապաճի ընթարկված մարդկանց ու այդ պահն են ցույց տալի, որ իրանց վերջի ընտրիկն են տալի։ Այս մարդը գիտի, որ հիմա գնումա մահապաճի պիտի իրականացնեն այդ պատիժը, բայց իրան իրավունք են տալիս, որ վերջի ընտրիկը անի։ Հիմա ցույց են տալիս, որ ինչքան դանդաղա ուտում քյանքի մեջ ամեն մի վարքան իր համար դարձել է կարևոր։ Եթե մի ժամանակ ինքը չեր գնահատում այդ ամեն ինչը, դարձել է կարևոր։ Եթե մի ժամանակ ինքը կապրիզներ ուներ, էս ուտելիքը չեմ սիրում, ուտելիքը չեմ սիրում, հիմա նստած ուտում է, թեև այդ պահին ես չեմ կարծում, որ ախորժակով է ուտում, որտեվ տրամադություն չունի, միտքը արդեն աշխատում է։ Քանի որ պետք է տանեն եւ պիտի իրականացնեն այդ պատիժը, բայց ուտում է։ Ամեն մի փշրանքը գնահատելով Ուտում է ամեն փշրանքը գնահատելով։ Պատկերացրեք, եթե մենք մարդ ենք եւ մեր կյանքով էսքան հետ ակրված ենք ու ասում ենք, էս քանի վարքյանն էլ ինձ օգուտա։ Մի քիչ դանդաղացնեմ ուտելը, շուտ շուտ են որ շուտ տան են իրականացնեն։ Դանդաղացնեմ, մի քանի րոպե ալ ապրեմ։ Եթե մենք մարդ լինելով հանդերձ մտածում ենք մեր կյանքի վարքյանի ยุโรպեի համար առավել եւս աստված, որ հետ ակրվածա մեր կյանքի ամեն վարքյանով։ Ամեն։ Ու դրաмар ասում եմ, ի՞նչ դժվարությունով ել որ անցնում ես, ի՞նչ խնդիրներ ել որ ունես, ի՞նչի մեջ ել որ մտածել ես, որ սա վերջնա, հավատա, որ դա հենց աստծո մոտ օրիգինալ էտապի, օրիգինալ սկիզբ ба։ Հենց այդ վերջը քո կարծիքը որ ունես դու, աստված պիտի փլուզի, պիտի փլուզի եւ ասի սա օրիգինալ սկիզբ ба մյուս օրիգինալ էտապի համար։ Մեր Աստվածը կարողանում է հրաշքներ անել։ Մեր Աստվածը հրաշկների Աստվածն է։ Մեր Աստվածը ուրախացնող Աստվածն է։ Ժողովուրդ ջաներ, ժամանակների մեջ ինչ որ մեկ տեսնում ենք, Աստված երբեք կապ չունի սրանեջ։ Մենք ենք մեղավոր։ Մարդկությունը Աստծուս հեռացավ եւ ընկավ այս վիճակի մեջ։ Երբ ինչ որ մեկ հիմա տեսնում ենք աշխարհի խառնաշփոտ վիճակը, Աստված դեպի բացարձակապես կապ չունի, բաց ինքը տեսավ ու ասեց՝ «Մարդ Արարած»։ Այս բաները պիտի լինի ու պիտի հասկանաս, որ Եղավ, որ եթե վառած ինձ ապրեցիր, որտեւ ինձ մերժեցիր ու մերժվ ASCII-ն ապրեցիր, դրա համար էս օրերը տեսար, բայց Աստված саչեր որոշել։ Դրա համար այնինչ որ Աստված որոշեց երկնքում սուրբերի համար, նա ուրիշա։ Եվ պիտի գնան նրանք, ովքեր ընդունեցին Աստծո ձերքը, ովքեր ընդունեցին Աստծո փրկարար ձերքը։ Տերը օրշնի բոլորից, Թո Տերը օրշնի բոլորից խնդրվ ASCII-ը, մեր բոլորի ը քարիքները միջամտի եւ իր արած օրհնությունով պատասխանի օրհնի եւ մեր սրտերը մեր ընտանիքները լեսնի երկնային ուրախությունով մեր սпасելիքը սա յա որ Աստուծո ձեռքը երբեք մեզանից չկաշվի իսկ եթե քաշվի Աստուծո խոսն ասում է մեղքնա որ ձեզ բաժանում է Աստուծու ոչ թե Աստվածը այսպես ուզում մեղքնա բաժանում տերը պահի որ Աստծո ժողովուրդը երբեք մեղքին սիրահար չլինի, երբեք մեղքից չկայթագրվի, այլ հակառակը։ Մեր ձգտումը լինի Աստուն մոտենալը, մեր սրտերը արվելի Աստուն մոտենենք, մեր էությունը ավելի ընծայենք Աստուն, որովհետև նա նա որ մեզ ստեղծեց, նա գիտեր մեր կարիքները ու գիտի մարդարածին ի՞նչ կարիք ունի։ Ինքը գիտի Այգի գործներ կամ որոնք լավ գիտեն, երբ որ մի բանը ցանում եմ, ինչքան պետք է մշակեմ, ինչ ձևով պիտի մշակեմ, որ համապատասխան պատուղտա, որտեղ էս այգի գործը փորцоվածա, ինքը գիտի եւ հոգս ատանում։ Առավել եւս աստված, երբ որ աշխարհը ստեղծում էր, ինքը արդեն գիտեր՝ մարդ արարածը սրակալիքը պիտի ունենա ու հոկածողը կարիքի դա ես եմ։ Աստված էսպես է մտածել միշտ։ Եվ այսօր, երբ որ կարիքը չի հոգացվում աշխարի պատճառը, որը հետեւ երկինքը կիններ, ես մեզ զրով փակեցինք։ Բայց Փարք Հիսուսին նորից ասում եմ, նորից ասում եմ, մեզ համար երկինքը բացվածა վաղուց։ Մեզ համար բացվածა երկինքը Գոգոթայի խաչը հենց այդ գործը արեց, որ այսօր մեզ համար բացվելա, օրշունությունը մեզ համար իրականա։ Եվ եկեք ձգտենք ոչ թե այն օրշուն찬 ինչ որ աշխարհնա ձգտում։ Գիտեք մեկը կար, որ իր համար հույս ստեղծեց։ Հիմա որտեւ ու ուզում եմ հարստան, կարողա Մարթը առանց հույսի ապրել։ Այո, կարող ապրել, բայց այդ կյանքը կյանքի նման չի լինի։ Միշտ անգամեն հարուստ անմիտ հարուստ Մարթը, որ ուներ ամեն բան, բայց այս Մարթը էլի հույս չուներ։ Ապրում էր, բայց հույս չուներ, ու ինքը ինչ ասես, ասես հնարավոր չի։ Մի բան պիտի անեմ, որ հույս առաջանա իմ կյանքում։ Ինչ պիտի անեմ։ Եղած ամբարների վրա Mi khani etkanel aveli karutsem, letsnem, aşkəs tesni vor amem banka, vor haskanam vor huis unem, parkem, zerkəs denem, galkhis taku asem ov im anzes ay ima qarogh es hangestanal. U es tsragri mech er, es ameni ch arets, letsrets, astov hreshtag nekav u asetsir verchatsir gorz et ha, genatsink. U ink haskatsav vor 0 բանի համար արեց։ Ինքն էլ չհասկացավ, ինչի համար երես չարչարանքը։ Ժորժ ջան, չեմ ասում՝ մի ունեցեք, ասում եմ՝ մի հուսացեք դրան։ Մեր հույսը Աստծո վրա է, որը կատարյալ աստված է եւ ինքը այնքան կատարյալ է, որ երբեք չի փոխվում։ Շատ կարծածած կնեք, Աստված նույնն է երեք այշոր եւ հավիտյան, ինքը չի փոխվում մեր նման։ Մենք ենք շուշուտ փոխվում, ինքը չի փոխվում։ Ամեն՝ նրա ձեռքը չի կարճացել, նրա խորութները, նրա ծragրերը ումես համար բարիի համար են։ Ամեն։ Փարք Հիսուսին, եկեք սրա համար փարտանք ծիրոճը, որ ես չար աշխարհի մեջ միև նույննա, մի բարի ձեռք կա, որ կախվածա մեր վրա օրշնելու համար։ Կախվածա մեր վրա լեցնելու մեր ընտանիքները, հոգալու մեր Կարիքները, մեր զավակների կարիքները, ըմ են հարցերում որտեղ մեր ձերքը կարճացած ա նա իր ձերքն ա մեկնում մենք բազմաթիվ անգամներ տեսել ու տեսել ենք աստծո ձերքը մեր կյանքում արժի աստծուն շնորհակալություն պատարակ մատուցենք հենց այս պահին ամեն ինչքան է սատանան փորձի ասի ճար ժամանակների մեջ եկեք կյանք չկա ինչ է երկում չէ վեր կացեք երկենք